Neyse. Açık neyse. Asir kola vlogun tarafı baş çamalar var fatev. Açık neyse. Asir kola vlogun tarafı baş çamla karar var fatev. Vicak için. Yes, I saw him at a bar lavem. Lava solo, work on mem, I saw what came yellow, steep but I know. Yer կոճերմություն, նարնի թուլություն, հաշչուն է, բայց ամբողջն չարական համակարգ կարծես պագլին է ու ահավոր ու շատ ոսկրային ծավերուն է։ Այսօր ես ոտքի կանգնեցի արդուր աշխատանքը կիսատ է թողել եկել է տուն, որովհետև հիմա էլ ինքը լավ չէ։ Պետք է գնումների գնանք, Արտուրը առավոտվանից եկել ու պարկել է, դե քանի որ պետք է ստիպված ես եմ գնացել, մամա երեխան է հետ է մնացել, ես գնացի մտածեցի, որ մի գուցե կցանկանաք տեսնել, գնումները ցույց կտամ, մեկ երկու բան ձեզ հետ կզրուցեմ ու միջև կանցնեմ իմ առօրյա ռիթմին, այսինքն ամեն բան լավ կլինի, կվերադառնամ իմ սովորական վլոգներին։ Քրիստինայի հետ գնացի խանութ, գնացել է ուղղակի ջուր ու հիմնականում ջուր ու կաթ գնելու, մտածեցի մեկ երկու բան էլ կգնեմ, մեկ երկու բանը դարձավ գրեթե շաբաթվա առևտուր, դե բայց վաղը շաբաթ է, Արտուրն էլ հիվանդ է, տանից դուրս չի գա, ավելի լավ էսպես, քան թե մի խոսքով սիրեն ես, հիմա ցույց տամ գնումներս, ձեզ լավ օր մաղթեմ, ձեզ բարի հանգստյան օրեր մաղթեմ, սիրեն ես, միջև ամեն բան մեզ մոտ կարգավորվի ու նորմալ վլոգների տեսքով կմիանամ։ Ես բամբակ եմ վերցրել դիմահարդարումը մաքրելու համար, սա շատ եմ օգտագործում, պանիր եմ վերցրել պիցաների համար, այսպիսի պանիր ուղղակի սովորական, աղ եմ վերցրել, մակարոն, ձողի ստեղ պանրիկ է, չորահացերով, աղջիկներն են սիրում, խնձորի հյութ եմ վերցրել աղջիկներին, տոմատի մածուկ եմ, վաֆլի եմ վերցրել, պելի յոգուրտ եմ վերցրել, այստեղ ատուն եմ վերցրել, մսային տեսականից հավի միս եմ վերցրել, աղացած միս, հավի կրծքամիս, և այստեղ էլ իշխան եմ վերցրել, երևի այս երկու օրը այսպես ասած ձկան խաշլամակ ու պատրաստենք, այստեղ ինչ է, նրբյորշիկ եմ վերցրել, մասկարպոնե պանին եմ վերցրել, վաղը ընկերուս տղայի ծնունդներ, տորթը ես եմ պատրաստում, կրեմի մեջ մասկարպոնե էր անհրաժեշտ, չունեի, սա վերցրեցի, երեխաներին կաթ եմ վերցրել, կեֆիր եմ վերցրել, այստեղ վիճինա եմ վերցրել, բանան, այսպիսին որպես պերիկուս եմ վերցրել Էրիկին, հավքիթ եմ վերցրել 24 հատ, դուփի մեջ հենց 24 հատ է, այստեղ բաքսի մատ եմ վերցրել, և այս թխվասքաբլիթներն եմ վերցնում կրեմով, շոկոլատ է, իբրև թե վրան գրված է պալմայի յուղչկա, արևածաղկի ձեթով է պատրաստված, այսպիսի խլեպսաներ եմ վերցրել, սոխ եմ վերցրել, այսպիսի սալատ միքս եմ վերցրել, հյութ, տորտի ալավաշներն եմ վերցրել, խնձոր եմ վերցրել և իհարկե ջուր։ Եվ այս ամենի համար վճարել եմ 78 եվրո 08 սենտ։ Ասում եմ ու էլի կասեմ, ամեն անգամ գնումներ կատարելիս, գնումներ կչացնում ես ու առևտուրն էլ բարձրանում ես, մեզ համար մոտ 3-4 օրվա սնունդ աղջիկներս։ Ես այսօր այսպեսի կարճ վլոգի պես մի բան կլինի, ձեզ հետ խոսում եմ, բայց ինձ մտահավոր թուլություն է, երկար չեմ կարողանում ոտքի վրա լինել, միգերբ եմ գնացել խանութ, այն էլ ստիպված, որովհետև պետք էր, հիմա այս ամենը դնեմ իրենց տեղերում, դեռ պետք է տորտն էլ պատրաստեմ, դա անեմ, հուսանք վերջացնեմ ու կգնեմ այսօր, արդեն կհանգստանամ, որ գոնե շուտ վերականգնվեմ, դե ինձ սիրելին, եկեք այսքանով ձեզ հրաժեշտ եմ, կհանդիպենք հուսամ շատ շուտով, տեսություն։